Gartatsvetsav Pedros Arakyalin Antaragan Yegrort Tuhten Hatvatsma Ur Arakyala Khoselov Christosi Khachelutyan Utagmam Masin Gse Artara Anmega Megavornerus Hamar Khachvetsav Utagvetsav Vorbesi Mez Astudzo Modetsne Այս պարզ հարերում մեջ խդացած է աստուծո որդվույն մարդեղության խորուրդը և այս արարողության Քրիստոսի թաղման պատկամը, որբեսի մեզ աստուծո մոդեցնե գսե արակյալը։ Որովհետև մարդը հերացած էր աստուծո մեջ, և ոչ թե աստված հերացած էր մարդը։ Եկեք հիշենք, թե մեր նախահայրը Աթամ իր անհնազանդության պատճառով Աստուծո գողմ է իրեն դրված պատվիրանին նկատմամբ դուրս տրվեցավ, վտարվեցավ տրախտեն, հերացավ աստուծմե։ Սակայն աստվածաշունչը, հատկապես հին գտագարանը, հստակ կերպով մեզի գուքա հիշեցնելու, թե հակառակ այս իրողության մարդու մեղանչումին, թրախտեն մարդուն վտարումին, աստուծմե մարդուն հերացման, աստված երբեք չհերացավ մարդեն։ Մարգարեներու ճամփով և զանազան թեպկերու ընդմեջեն Աստված փորձեց մոդենալ մարդուն, արարիչը արարածին, սակայն մարդը միշտ մնաց հերու աստուծմե, խրած իր մեղքերում մեջ։ Ահա թե ինչու Աստված իր միածին որդին գրգեց աշխար, որբեսի իր մե հերացած մարդը մոդեցնե իրեն, իր երկնավոր օր։ Այս հայեցակետով պետք է դիտել Քրիստոսի մարդեղությունը, երկրավոր արաքելությունը, և այդ արաքելության գապած բոլոր թեպքերը, ուսուցումները, Քրիստոսի հալածանքը, խաչելությունը, թաղումը և հարությունը։ Քրիստոսին առնչված այս բոլոր թեպքերը ու երևույթները մեկ ամբողջություն կգազմեն, ամբաժանելի ամբողջություն, անոնք զանազան թեպքերու իրարու հետ առնչություն չունեցող երևույթներու մեկ ամբողջություն չէ, այլ հստակ մեկ նպատակ է դաբնտե՝ մարդու փրկությունը։ Ինչպես ավետարանիչը գսե, Աստված մարդը այնքան սիրեց, որ նույնիսկ իր միածին որդին գրգեց։ Աստված այնքան սիրեց մարդը,
որ աստուծո միածին որդին մարդուն համար խաչվեցավ, քերեսման իջավ, որպեսի մարդը իր հետ, իր մեղքերով, իր ցավերով, իր դակտամներով քերեսման իջեցնե։ Եվ այսօր, սիրելի հավատացյալներ, եկեղեցին աստուծո խորհրդական մարմինը կհրավիրե մեզ, որպեսի մենք մեր ցավերը, մեր մեղքերը, մեր դակտապները, մեր դժվարությունները, մեր մոլությունները Քրիստոսին հետ քերեսման իջեցնենք։ Քրիստոս մեզի համար քերեսման իջավ։ Եվ իր հետ անմեղը իջեցուց մեր մեղքերը։ Մենք մկրտությամբ Քրիստոսի կպատկանինք, և Քրիստոս մեզի միացած ենք իրարու, երբ մկրտվինք եկեղեցվո կպատկանինք, և եկեղեցին այս շենքը չէ, եկեղեցին Քրիստոսի խորհրդական մարմինն է, հետևաբար մկրտությամբ մենք Քրիստոսի կպատկանինք, Քրիստոսի կմիանանք, հետևաբար Քրիստոսի երկրավոր առաքելության մենք մասնակից ենք, Քրիստոսի թաղման, Քրիստոսի խաչելության մենք մասնակից ենք։ Եվ այսօր կգրկնեմ, Քրիստոս քերեսման գիչեցնե իր հետ մեր մեղքերը, որպեսի մենք աստուծո մոտենանք։ Այո, մենք հերացած ենք աստուծո մեջ, թող ոչ ոք ասե, թե ինք փրկված է, թե ինք մոտ է աստուծո։ Մեր թատավորը աստված ինքն է, և ոչ թե մեր անձերը։ Մենք աստուծո մոտենալու ընթացքի մեջ ենք ու պետք է ըլլանք։ Աստուծո մոտենալու, Քրիստոսով փրկվելու ընթացքի մեջ ենք ու պետք է ըլլանք։ Մարդը իր կյանքի մեջ պիտի ունենա աստուծո մնայուն ներկայությունը։ Մարդը աստվածակետրոն էություն է, ոչ թե անոր համար, որ աստուծո կողմէ ստեղծվեցավ, այլ նաև անոր համար, որ մարդը կոչված է աստուծո համար, աստվածային, երկնային արժեքներու ու ճշմարտություններու համար իր կյանքը ապրի։ Մարդակետրոն կյանքը, այն կյանքը, ուր մարդն է իր կյանքին կետրոնը, նպատակը, իմաստը, կմերժվի աստուծո կողմէ։ Քրիստոս աշխարհ եկավ հիշեցնելու մեզի, թե մեր կյանքին իմաստը, առանցքը ու նպատակը պետք է աստված ինքը ըլլա։ Այո, մարդ մեղանչական է, կատարյալ չէ, սակայն պետք է կատարելության ցկտի։ Քրիստոս մեր մեղքերը քերեսմանեց, որպեսի մարդ
մոտենա աստուծով եւ աստուծո հետ իր հարաբերությունը իր խզած հարաբերությունը վերահաստատե Ավետարանիչը հոսելով Քրիստոսի ծննդյան մասին գսե Էմմանուել այսինքն աստված մեզի հետ Քրիստոսով աստված մեզի հետ եղավ որովհետև մենք աստծո հետ ենք աստծո հետ չենք Աթամական մեղքի պատճառով հերացած էինք աստուծո մե։ Ահա վասիկ Քրիստոս իր թաղումով մեր մեղքերը թաղելով կհիշեցնե մեզի, որ մենք պետք է աստուծո հետ լինենք, աստուծո մոտենանք։ Ահա վասիկ Սիրելիներ, այս արարողության պատկամը, եկեք թարնանք Քրիստոսի, մենք հերացած ենք աստուծո մեջ, մեր կյանքի պայմանները այնպիսին են, ուր հաճախ աստված հերու է մեզ մեջ. Երբ գսեմ աստված հերու է մեզ մեր, մենք հերու ենք աստուծո մեր, մենք զաստված կհերացնենք մեզ մեր, մեր մեղքերուն հետևանքով, երբ մենք մեր կյանքին թիմացը, միայն կտեսնենք մեր անձը, մեր շահը, մենք կհերանանք աստուծո մեր, Երբ աստված ներկայություն չէ մեր կյանքի մեջ։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ, եկեք մեր հոգիներում մեջ ձունգի քանք և խնդրենք մեզի համար, մեր մեղքերուն համար քերեսման իջած, թաղված Քրիստոս են սելով ով դեր քեզի հետ քերեսման իջեցուր մեր մեղքերը մեր տակնապները մեր ցավերը մեր հիվանդությունները մեր դժվարությունները մեր մոլությունները որպեսի քեզի հետ միասին վերանորոգ հավատքով թիմավորենք հրաշափառ հարությունը այժմ և միշտ և ավիդյանս հավիտենից ամեն։